Ճիշտնասած յուրաքանչյուր ազգի անհատի անձի բնութագիրը շատ հեշտ կարելի է պարզել, թե նա ինչ բարոյական նորմեր է դավանում, ինչ ասացվածքներ է օգտագործում, մանկությունից ինչ հեքիաթներ է կարդացել, ինչ անուն ունի նույնիսկ, նույնիսկ անվան։ Ահա այդ մասին է, հարգելի բարեկամներ, որ ցանկանում եմ ձեզ հետ խոսել։ Արաբական, պարսկական, հին հնդկական, հին հունական, ասորական, հայկական ասացվածքներն ու էպոսները դարձել են ամբողջ մարդկության համար ոսկեֆոնդ, որովհետև այդտեղ այդ ազգերը կուտակել են բարոյականության և քաղաքակրթության ամենալավագույն երևույթները։ Հավասիկ վերցնենք մեր նարեկը, որը ոչ միայն աղոթագիրք է մածյան ողբերգությանը, այլև դարուդարեր մենք օգտագործում ենք որպես բժշկության համար։ Աղոթներ կան նույնիսկ, որ գրված են, գլխացավի ժամանակ պետք է կարդալ, հոգեկան անհանգստության ժամանակ պետք է կարդալ, մխիթարվելու ժամանակ պետք է կարդալ, ընկճվածության ժամանակ պետք է կարդալ և այլն։ Նարեկի ուժը հզոր է, հզոր է, այսօր էլ շատ շատերս մեր ընտանիքներ ունենք նարեկացում մացյան ողբերգությանը, և այո, ճիշտ ենք անում, որ համահավասար և մի քիչ ավելի համարում ենք դա հայոց աստվածաշունչը։ Հրաշք մի բան է մեր էպոսը, պետք չէ էպոսը կարդալ սոսկ որպես դյուցած ներգություն կամ որպես հեքիաթ, առավել ևս, էպոսում կան այնպիսի իմաստություններ, որոնք դարուդարեր դասիրակել են մեզ, մեր նոր սերունդներին։ Ահավասիկ, մեծ մհերը դավաճանեց իր ընտանիքին, պարզվեց, որ կինը նրան ներտուն չի թողնում, իսկ թողնելուց էլ ուխտը դրժելու համար նրանք հենց որ դավթին ունեցան, մահացան։ Փոքր մհերը ձեռք բարձրացրեց իր հարազատ հոր դավթի վրա, հայրը անիծեց նրան, ասաց, անժառանգ մնաց, և փոքր մհերը դարձավ անմահ, մինչև այսօր էլ փակված է ագրավու քարկոշվող ժայռաբեկորի մեջ, որովհետև անմահները իհարկե անժառանգ են, դա ողբերգություն է։ Նույնիսկ մեր բարերն են դասերակցական։ Ահավասիկ շատ հնագույն նախնադարից եկող բառը «Ար Աստծու», «Ար արև», «Արդարություն», «Լույս», «Ար Աստծու» մասին «Ար արել», «Արարել» բառը, այսինքն թե նմանվել Աստծուն, գործել նրա պես, լույսին, հավատքին, արդարությանը գնալ։ Եվ ահա մեկ ուրիշ բառ, որ մեզ երբեմն շլացնում է իր ճոխությամբ, այնինչ իմ կարծիքով բոլորովին այլ բան է նշանակում։ Վերցեք ապարանք բառը, ապարանք չէ, շքեղ, ամեն ինչ չկա, այնինչ ապ մասնիկն այդտեղ ժխտական ացանցն է, ինչպես օրինակ երջանիկ, ապ երջանիկ, այսինքն դժբախտ, հիմա ապ ար, այսինքն արդարության, լույսին հակառակը, ապ ար անք, նրանք, ովքեր դեմ են արդարությանը, դեմ են լուսավորությանը, դեմ են բարությանը, ապարանք։ Ցայսօր էլ այդպես չէ արդյոք, ովքեր ապարանքներ ունեն, միթե կարող են ասել, որ իրենք ազնվագույն մարդ են, շատ քիչ բացառություններով։ Խոսք ասեցի անունների մասին, տեսնեք թե որ ազգերը ամենատարածված անունների մասին է խոսքն իհարկե։ Օրինակ ֆրանսիացիներ ունեն Աբելիա, որը կոչվում է Հովուհի, Անետը նշանակում է օգուտ, Գոտարդը ուժեղ աստված է նշանակում, գերմանական մեզ շատ հայտնի Մյուլլեր ազգանունը նշանակում է ջահացպան, Շմիտը դարբին, թուրքական Բաթուն, Բաթուանունը նշանակում է հաղթող, Բուրակը ձի, Բերկին ուժեղ, Ալթին ոսկի, Արգուն ցանկություն։ Հիմա նայեք, միտեղ մարդուանունը դնում են ջահացպան, մեկ այլ տեղ գրում են հաղթող, միտեղ դնում են Հովուհի, միտեղ դնում են ձի, միթե սա չի կազմավորում, չի հուշում տվյալ ազգի ձգտումներն ու նկրտումները։ Դե մեր բարեկամ ռուսները շատ հետաքրքիր տարածված անուններ ունեն, Վլադիմիր, արժե արդյոք թարգմանել, ինքնին հասկանալի է, կամ Վլադիկովկաս, ամբողջ աշխարհը գրավելուց հետո Կովկասը, Վլադիվաստոկ,
իսկ ամենատարածված նրանց Իվան անունը ոչ ավել, ոչ պակաս կոչվում է ռազմատենչ Իվան։ Իսկ Վարվարան նույնպես ռազմատենչ, որը գալիս է թալանչի գրավող ուրիշներին վարվրնի է, նացի, վարվրնի է, պլիմինա, այսպես ասած, դա Վարվարան է։ Ամենևին չպետք է շփոթել մեր վար բարի հետ։ Իսկ մենք երազմույն, այսպես, ինչպես ասեմ, ինչ որտեղ խեղճացած, երբեմն համարցակում ենք մեր տղայանունը հաղթանակ դնել, կամ վրեժ, կամ պանդուխտ, կամ հերիք, հերիքնած, և այդպես շարունակ։ Այսինքն նույնիսկ արուները հուշում են տվյալ մարդկանց բնավորությունը, էությունը, իսկ ամենաշատ իհարկե վերջախոս են ասացվածները։ Եկեք միասին քննենք, թե ինչ ասացվածներն ունենք մենք։ Սակայն մինչև ասացվածները ես ցանկանում եմ օրինակ բերել ռուս մեծ մշակութաբան Կազիննիկին։ Նա շատ հետաքրքիր բան է հայտնաբերել կուլտուրա բառի մասին։ Կուլտ, բոլորս ենք հասկանում, հնդեվրոպական լեզուներում նշանակում է պաշտամունք։ Ուրը դա արդարության, արևի, այսինքն Ար Աստծո անունն է։ Կուլտուրա, այսինքն պաշտամունք արդարությանը, արևին, ովքեր ունեն այդպիսի կուլտուրա, պաշտամունք արևին։ Եվ առաջին հերթին իհարկե հնդեվրոպական լեզվախմբին պատկանող մենք հայերս, որոնք նախարմատն են ու նախասկիզն են այդ լեզվանտանիքի։ Քոչվորները եկան, լսվեցին, գողացան ասորացիներից, մեզանից և այլն, հղկեցին ես լեզուն, բայց այն ամենայնիվ մենք ունեցանք և պահպանում ենք այնպիսի մի չքնախ ասացվածք, ինչպիսին գութան չլներ աշխարհն ինչ էր։ Տեսնում եք ինչ հետաքրքիր, նույնիսկ երկ կա այդպես, աշխարհի շեն վր գտնին է, գութան չլներ աշխարհն ինչ էր, աշխատող, տքնող մարդու, իր աշխատանքը գնահատող մարդու ասացվածք։ Կամ ուսման և դաստիարակության մասին «Սև գիրը կարմիր օրեր կբերե»։ Այսինքն, եթե դու գրագետես, ուշ թե շուտ կարմիր օրերում կապրես։ Խնայողության մասին «Ամառվա փուշը ձմեռվա նուշը», որովհետև պետք չէ շռայլել, ամեն ինչ ձմեռանը պակասում է և նույնիսկ ամառվա փուշը կարող է նուշ դառնալ։ Կամ մարդուն գործով ճանաչելու մասին «Բոստանչու ընծան կամ սեղ կլինի, կամ ձմերուկ», թե ով ինչ նվեր է բերում, ինչ սրտով է բերում այդ ամենը։ Դաստիարակված լինելու մասին «Գիտենալը շնորհք չի, պահելնա շնորհք», ասում է մեր ասացվածքը։ Չափավոր լինելու մասին «Աշխարհքի շինողն ու քանդողը լեզուն է»։ Վերջապես հայրենասիրության մասին «Աղոտն իր տեղն ունի, սուրը իր»։ Մի բան, որ մենք ձեզ հետ միասին, հարգելի բարեկամներ, պետք է շատ լավ սերտենք։ Միասնության մասին «Գեղ կանգնի, գերանքը կոտրի»։ Ալարկոտության մասին «Ծառի տակ պարկողին բերանը տանց չի ընկնի»։ «Հոր ու մոր պատիվը չիմացողը ասու պատիվ չի իմանա»։ Եվ այլն, և այլն։ Այսինքն դրանք մեր գանձարաններն են։ Այդ ասացվածներով, առածներով մենք սերունդներ ենք կրքել։ Բայց ահա եկավ մի պահ, որ մենք օտարամուտ ասացվածները վերցրեցինք և դրոշ դարձրեցինք մեր ձեռքին, այլ ասերելով մեզ և եկող մեր սերունդներին։ Ահավասիկ, որտեղ հաց, ենտեղ կաց։ Մի ահավոր ասացվածք, որ շատ տարածուն է դառնում մեզանում, և որ դա բոլորին էլ մերը չէ, փոխարյալ է քոչվորական այն ցեղից, ովքեր անընդհատ նոր արոտավայրեր գրավելով եկան, վերջում էլ սուլթանություն ստեղծեցին և ցայսօր էլ արդեն հազար տարի մեր և մյուս քաղաքի ժողովրդներին կրակն են մեր գլխին, թուրքերի մասին է խոսքը, քոչվորական այդ խաժամուժի մասին, որտեղ հաց, այնտեղ կաց։ Միթե դա քոչվորի հոգեբանություն չէ, ինչու ենք դա մեր մեջ այսօր էլ արմատավորում և երբեմն ասում, միթե մեզ դուր է գալիս այդ ալարկոտի, այդ ընչակախցի դաստիարակությունը։ Դուք պատկերացրեք, թե ինչ տեղի կունենա, եթե մեր բոլոր երեխաներին ներշնչենք ծնված օրից այդ միտքը, որտեղ հաց, այնտեղ կաց, միթե նա բախտավոր կլինի, միթե նա կզգա այս աշխարհին բերկրանքը։ Կամ ավելի ահավոր մի բան, որ դարձյալ քոչվորներից է փոխառնվել մեզանում, աշխարհը դմակ է, մարդը դանակ։ Եկեք փորձենք մի խումբ երեխաների Աստված մի արասի իհարկե դաստիարակենք այդ հոգեբանությամբ. Աշխարհը դմակ է, մարդը դանակ։
բոլորն էլ հանցագործ կդառնան։ Թալանչի գեղեցիկ։ Եվ մեթե այսօրվա մեր գեղեցիկները, մեր թալանչիները այդ նշանաբանով չեն շարժվում, որ աշխարհ դմակ է, իրենք էլ դանակ։ Դմակն էլ մենք ենք, ձեզ հետ միասին, որ պաշտում ենք, թե աշխարհ չլներ, գութան ինչ էր։ Դմակն էլ մենք ենք, ձեզ հետ միասին, որ պաշտում ենք, թե գութան չլներ, աշխարհն ինչ էր։ Վերջին շրջանում էլ տարածվել է մի հրեական ասացվածք, որը չգիտես ինչու որոշ հայազգի հրաշալի մարդիկ որոշել են, որ դա հատկապես հայկական է. Միռու միռ արիմանեմ ձենգի։ Հարգելի բարեկամներ, դա հրեաներն իմասին էր, և իրենք էին դա տարածում, արդարացնելու համար իրենց վաշխառությունը, այլ ազգերի մեջ ապրելիս իրենց նյութականը ապահովելու ձգտումը և այլն։ Որտեղից հնարեցինք մենք, որ միռու միռ արիմանեմ ձենգին, դա հատկապես մեր ասացվածն է, և միթե մեր մեծերը նարեկացին, Տիգրան Մեծը, Չարենցը, Տերյանը, Բարուս Սևակը այդպես են մտածել, Արամ Խաչատրյանը, Վիկտոր Համբարձումյանը, արդյոք մտածել են, թե աշխարհը դմակ է, մարդը դանակ, արդյոք մտածել են, թե միռու միռ արիմանեմ ձենգի։ Պետք է մենք շատ զգույշ լինենք ասացվածների առումով, գտնենք մեր ոսկե գանձերը և դարձյալ վերացնենք հանուն մեր սերնդի առողջ ապրելակերպի, բարոյական առողջության։ Եվ միթե այդպես չէ, դա տեսեք ինքներդ։